Ղազարյան։ Շնորհակալ եմ։ Հարցս ուղղում եմ առողջապահության նախարարին։ Տիկին Ավանեսյան, վերջերս համայնքներում հաճախակի են դժգոհություններ հնչում հետևյալի վերաբերյալ, որ անվճար տվող դեղերը ամբուլատորիաներից ճիշտ ժամանակին չեն տրվում կամ տրվելու դեպքում էլ բավարար չափաբաժնով չեն տրվում։ Ամբուլատորիայից հիմնականում հնչող պատճառաբարությունը հետևյալն է, որ պացիենտները կարգ ունեցող շատացել են, այդ իսկ պատճառով դեղերի քանակը չի բավարարում։ Կցանկանայի լսել ձեր կարծիքը, իրականում խնդիրը որտեղ է և ինչ քայլեր են իրականացվում, որպեսզի ամբուլատորիաներում պատշաճ քանակի ու չափաբաժնի դեղ լինի։ Հարցին պատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան հարցի համար։ Գիտեք, այստեղ ոչ թե ուրեմն խնդիրը կանում է երբեմն որոշակի դժգոհությունների հիմքը հանդիսանում է այն, որ իրականացվում են մրցույթներ և ամբուլատորիաները փոքր քանակների մրցույթների պարագայում լինում է, որ չեն ունենում հաղթող կազմակերպություններ և մի քանի անգամ կարիք է լինում դնել մրցույթի, որպիսի ունենան կազմակերպություն, որը մատակարարում է իրականացնում։ Կարծում եմ դժգոհությունը այստեղ է առաջանում, ինչի հետ կապված մենք ուրեմն գծագրել ենք դեղերի ընդհանրապես պես փոխհատուցման լրիվ նոր համակարգ մեր ապահովագրական փաթեթի շրջանակներում, որպեսզի այս բոլոր խոչընդոտները այլևս մենք չունենանք։ Բայց գալով Տիկին Ղազարյան ձեր նշած հարցին, ասեմ, որ թվերը փոխհատուցման և շահառուների մեզ ցույց են տալիս, որ կտրուկ աճել է այն պացիենտների ուրեմն սպասարկումը, որը առաջ թողնված էր իրենց վրա կամ 50%-ով էր ընդհանրապես փոխհատուցվում։ Ասեմ, որ սեպտեմբեր ամսվա տվյալներով մոտ 900 միլիոնի փոխարեն 23 թվականի համեմատ մենք ծախսել ենք 1,450,000,000 դրամ։ Տեսնում եք, ինչպիսի շեշտակի մեծացում է իրականացվել և երրորդ կարգի հաշման դամները, հավելյալ ցուցակում ավելացված դեղերը հիմա տրամադրվում են, որոնք առաջ չէին տրամադրվում։ Իհարկե, այս կարիքը մշտապես մենք պետք է շարունակաբար ավելացնենք, բայց աճը մեկ տարվա ընթացքում իհարկե ահռելի է։ Անդրադառնալով ոչ միայն ամբուլատոր օղակից սպասարկվող պացիենտների և դեղերին, ասեմ, որ ավելացել է նաև կենտրոնացված, այսինքն որոշակի հիվանդությունների պարագայում ամբողջ հանրապետությունում սպասարկման ծավալները և մի շարք հիվանդություններ, խրոնիկ, ծանր հիվանդություններ, որ նախկինում պացիենտները իրենք էին մշտապես հոգում, օրինակ ծրված կլերոզի պարագայում, արտրիտի պարագայում, հիմա նրանք ստանում են այդ դեղերը անվճար պետության կողմից։ Արձագանք։ Շնորհակալություն։